բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մեղթար Հայրապետյան, համեցեք պարոն Հայրապետյան։ Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 15-րդ հարցով ձեր քննարկման եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում վերաբաշխում փոփոխություններ ու լրացումներ և Հայաստանի Հանրապետության կառավարության 2023 թվականի դեկտեմբերի 28-ի համար 23-21-ին որոշման մեջ փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Սույն իրավական ակտի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է ինժեներական քաղաք ներդրումային ծրագրի հետագա իրականացման և աշխատանքների անընդհատության ապահովմամբ, մասնավորապես նկատի ունենալով, որ 2024 թվականի մայիսի 31-ից հետո, իսկ այս ժամկետը պայմանավորված է որ նրանով, որ մայիսի 31-ին ավարտվել է համաշխարհային բանկի հետ վարկային պայմանագիրը, 31-ից հետո իրականացման ենթական նոր աշխատանքների, ապրանքների ու ծառայությունների ձեռքբերման ֆինանսավորումը իրականացվելու է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցներով բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության կողմից, առաջարկվում է թվային փոխակերպման գործընթացի իրականացում ծրագրից օգտագործված միջոցներից 1,940,000,000 դրամ հատկացնել ինժեներական քաղաք ծրագրին։ Նշված գումարից 1,880,000,000 դրամը կողմի 2024 թվականի համար նախատեսված ինժեներական բիզնես ակսելերատորի շենքի կառուցման և կահարման աշխատանքներին, 67,900,000 դրամը ինժեներական բիզնես ակսելերատորի շենքի և ընդհանուր ենթակառուցվածքների համակարգման, պահպանման, սպասարկման աշխատանքներին։ Քանի որ կառավարության 2020 թվականի համապատասխան որոշմամբ ինժեներական քաղաք ծրագրի իրականացման գլխավոր օպերատորը ճանաչվել ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը, նախատեսում է սպասարկման պահպանման աշխատանքներն իրականացնել նշյալ հիմնադրամի կողմից, վերջինիս հետ ծառայությունների մատուցման պայմանագիր կնքելու միջոցով։ Անվարչապետ, սակայն օգտվելով առիթից ձեր թույլ տվությամբ, նաև կցանկանայի ընդհանուր ներկայացնել այսօր կատարված աշխատանքները առհասարակ թե ինժեներական քաղաքի առաջին հատվածում և երկրորդ հատվածում, մասնավորապես ներկայացնեմ, թե որքանով է կարևոր ինժեներական քաղաք ներդրումային ծրագիրը։ Նախ այս ծրագրի հետագա, ինչպես արդեն նշվեց, իրականացումը և շահունակականությունը ապահովելու համար այսօրվա կառավարության որոշմամբ ըստ էության պետական բյուջեից, պետական միջոցներից նախավերջին փոխանցումն է այս 1,940,000,000-ը իրականացվելու ծրագրի համար, և վերջին 2025 թվականին վերջին 1,1 միլիարդ նախատեսված է պետական բյուջեի մեր նախագծով, դրանով ըստ էության վերջին փոխանցումները կարվեն կապալառու ընկերությանը շինարարական աշխատանքները վերջնականացնելու համար, ինչպես նաև ձեռք կբերվեն համապատասխան լաբորատոր սարքավորումներ և կկարգավորվի բիզնես ակսելերատորի շենքը։ Ինժեներական քաղաքում նախատեսվում է ստեղծել ժամանակակից նոր ենթակառուցվածքներ, այդ թվում նախագծման համար նախատեսված 5 թեմատիկ լաբորատորիաներ, ինչպես նաև հետազոտական կենտրոն, որը ծառայելու է կիբերանվտանգության խնդիրների լուծման և կիսահաղորդիչների, օդատիեզերական, խելացի սարքերի և այլ արտադրությունների համար։ Գործելու են նաև ուսումնական և կրթական կենտրոններ, գիտության, տեխնոլոգիաների և տիեզերքի թանգարաններ, գրադարաններ։ Ինժեներական քաղաքում այս պահին, ինժեներական քաղաք 1-ում, որի կառուցումը մեկնարկել էր 2017 թվականին, այստեղ ևս պետությունը իր մասնակցությունն ունեցել է շուրջ 1.6 միլիոն ամերիկյան դոլարով։ Ինժեներական քաղաք 1-ում այդ միջոցներով կառուցվել էր լաբորատորիաներ, համապատասխան հաստոցներով էին դրանք հագեցվել։ Այս պահի դրությամբ կարող եմ նշել, որ ինժեներական քաղաք 1-ում, եթե 2019 թվականին ունեինք 80 աշխատատեղ, այս պահին 350-ն են այդ աշխատատեղերը, 300 ինժիներներ, որոնցից 300 ինժիներներ են, այս պահին այնտեղ ներկայացված են 22 ինժիներական, բացառապես ինժիներական 22 ընկերություններ։ Այստեղ մաս բացի այն գումարից, միջոցներից, որ կառավարությունը հատկացրել ինժեներական քաղաքի առաջին հատվածի կառուցման համար, մասնավոր ընկերությունների ներդրումը կազմել է 15 միլիոն ամերիկյան դոլար այս 22 ընկերությունների կողմից։
Ինժեներական քաղաք 2-ում նախատեսվում է ունենալ, այստեղ համեմատաբար ավելի բարդ է կառուցվածքը, նախատեսվում է ունենալ 21 ընկերություն, մասնավոր ընկերություններ իրենց առանձին շենքերով, և ևս 20-25 ավելի փոքր, համեմատաբար ավելի փոքր ընկերություններ ներգրավված են լինելու, տեղակայվելու են բիզնես ակսելերատորի շենքում, որի հիմնական, այսինքն միջոցները հատկացնում ենք մենք պետական միջոցներով։ Պարոն Հայրապետյան, հիմա ես ճիշտ հասկացա, որ այս բյուջեով այս հատկացումն անում ենք, մյուս տարվա վերջի ևս 1 միլիարդ հատկացում ենք անում, և ինժեներական քաղաքի մասով պետական բյուջեն իրանելիք ամբողջությամբ ավարտում է։ Միանշանակ։ Այսինքն դուք նշում եք 1-2 ինժեներական քաղաք, 1 ինժեներական քաղաք 2, այսինք հետագա տարիներին էլ այնտեղ ծախսչուն ենք անելու։ Ոչ, տեսեք, պարոն վարչապետ, այստեղ երկկողմանի պատասխանատվության մասին պետք է խոսենք, մասնավորապես այս պետական հատկացված միջոցներով կառուցվել են, կատարվել են բարեկարգման աշխատանքներ, ավտոկայանատեղի կառուցվում է բիզնես ակսելերատորի շենքը, որը հիմնական այն շինությունն է, որտեղ տեղակայված են լինելու լաբորատոր սարքավորումները և այն բոլոր, ուրեմն, կահավորումը, որինց օգտվելու են բոլոր, թե մեկ առաջին քաղաքի, թե երկրորդի բոլոր ընկերությունները, և սրանով ըստ էության մենք մեր հատվածը ավարտում ենք, սակայն կա երկրորդ մասը, դրանք մասնավոր ընկերություններն են, մասնավորապես 21 ընկերություններից արդեն իսկ 15 ընկերություններ, ռեզիդենտ ընկերությունները հայտնի են, դրանցից արդեն իսկ 11 ընկերությունները մեկնարկել են շինարարական աշխատանքները, մեկը արդեն իսկ ավարտել է, պատրաստ է, արդեն իսկ ավարտել է։ Այսինքն ես ճիշտ հասկացա, որ այդ տարածքում մենք ինչքան լոտ ունենք շինարարության, արդեն տեղաբաշխված է, գիտենք թե ովքեր են այդտեղ, թե դատարկ լոտ։ Եվս 6 լոտ բաց է, այդ լոտը բաց է ԲՏԱ-նախարարության համապատասխան։ Այսինքն ընկերությունները դեռ կարող են, եւս 6 ընկերություն դեռևս կարող են հայտեր ներկայացնել, պիտի իհարկե համապատասխանեն այն բոլոր չափորոշիչներին, որոնք սահմանված են, սակայն պետք է նշեմ, որ ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի մեր գործընկերների հետ ունեցած վերջին մեր քննարկումները բերել են նրան, որ հավերժ այդ լոտերը բաց մնալ չեն կարող, եւ եթե մինչեւ որոշ ժամանակահատվածի ընթացքում չօգտվեն այդ պատուհանից, ըստ էության մենք որոշակիորեն կառաջարկենք այդ տարածքները կանաչապատել, և ըստ էության այդ հավերժ շահոնակվող շինարարությամբ վերջը սահման։ Այսինքն ամեն դեպքում, բայց ռեզերվ ունենալու վատ չի, որովհետև ծրագիրը, երբ որ հաջողություն ունենա, կարան մարդիկ էս պահին կամ նկատի ունեմ, միշտ էլ ռեզերվ ամեն տեղ պետք է ունենալ, հետո նեն չլինի հիմա բան ենք, ընդեղ տանենք, ենքան ծարտանք ենք, հետո մեկ ուզենա գատեղ ներդրում անի, բանի բնությունը ոչնչացնելու բաների մեղադրանքների թիրախ ստեղծենք։ Ծառեր չենք ընկելու, որոշակի կանաչապատ զոնակ դնենք, որ այդ տրամաբանության մեջ դնենք կանաչ, թող քայլելու տեղ լինի, և ոչ թե տենց անտակ։ Այդպես էլ նախատեսված է, հենց այդպես էլ նախատեսված է ըստ էության։ Ես պետք է որպես ամփոփում ասեմ, որ ինժեներական քաղաքի արդեն այս երկրորդ հատվածում մենք նախատեսում ենք ըստ էության, ինչպես նշեցի, 21 ռեզիդենտ և ևս 20-25 ավելի փոքր ընկերություններ ակսելերատորի շենքում, և հավելյալ 2000 աշխատատեղ կլինի, այսինքն ևս 2000 ինժեներական ընկերություն։ Երկրորդ փաթաթը ո՞րն է։ Երկրորդ քաղաքը, այսինքն երկու մասից է բաղկացած, ինժեներական քաղաքի առաջին հատվածը դեռևս 2000 Իմ հարց հետևյալն է, մեկ առաջին և երկրորդ քաղաք, մենք այս ձեր ասած երկու որոշումներով, այս և 2025-ի պետական բյուջեի հետ կապված բոլոր հարցերը լուծում ենք, միանշանակ, թե հետագայում այլ պետական բյուջեից ակնկալիք չի լինի որևէ պատասխանատվություն, այսինքն մասնավոր ներդրումների, որոնք արվում են, այո, բոլոր ռեզիդենտները արդեն իսկ հիմնական մասը մեկնարկել են սեփական միջոցներով, այսինքն այն, ինչ որ մեր պատասխանատվության տիրույթում է, մենք 2025 թվականի 1.1 միլիարդ հատկացմամբ ավարտում ենք մեր մասը։ Շատ լավ, կան այլ հարցեր, դիտարկումներ։ Շատ լավ, ըստ այդմ հարցը դրում եք վերկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։